Սուդանի, Դարֆուրի և Կորդոֆանի շրջանների բնակչությունը ծանր վիճակում է բռնությունների աճի պատճառով և շտապ օգնության կարիք ունի։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ի մարդասիրական գործերի համակարգման գրասենյակը, որը նշել է, որ 2025 թվականի միջազգային մարդասիրական արձագանքման ծրագիրը ներկայումս ֆինանսավորվում է միայն 28%-ով։ Դարֆուրի և Կորդոֆանի շրջաններում աճող մարդասիրական կարիքները բավարարելու համար անհրաժեշտ է անհապաղ լրացուցիչ աջակցություն, նշել է գրասենյակը։ Այս տարի Սուդանի մարդասիրական արձագանքման ծրագիրը ֆինանսավորվել է միայն 28%-ով, չնայած այս կարիքին։ Մինչ օրս ստացվել է անհրաժեշտ 4.16 միլիարդ դոլարից 1.17 միլիարդ դոլարը։ Գրասենյակը ուշադրություն է հրավիրել հազարավոր ընտանիքների առջև ծառացած ծանր մարդասիրական իրավիճակի վրա, որոնք վերջերս բռնության հետևանքով փախել են հյուսիսային Դարֆուր նահանգի Էլ-Ֆաշեր քաղաքից։ Ֆինլանդիայի ծովային հսկողության համակարգը ընդամենը 1 ժամվա ընթացքում ստացել է ՆԱՏՕ-ի ուրվական նավերի մասին 18000 կեղծ տագնապ։ Այս մասին հաղորդել է Ֆինլանդիայի տրանսպորտի և կապի գործակալությունը։ Նշվում է, որ նավերի իրական գտնվելու վայրը Բալթիկ ծովում ազդանշանային համակարգի գտնվելու վայրից մի քանի հազար կիլոմետր հեռավորության վրա էր։ Սոմալիից դեպի Ճապոնիա ուղևորվող իսպանական նավերից մեկը սխալմամբ ցուցադրվել է Ֆինլանդիայի ծոցում։ Անհաջողության պատճառը անհայտ է։ Կապի գործակալությունը չի հերքում, որ միջադեպը կարող է լինել նավերի հետևման համակարգերին դիտավորյալ միջամտության արդյունքում։ ԱՄՆ-ի պահանջը, որ Չինաստանը միանա միջուկային սպառազինությունների վերահսկման շուրջ բանակցություններին, խելամիտ չէ և անիրագործելի է այս փուլում։ Այս մասին հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մաո Նինը հերթական ճեպազրույցի ժամանակ։ Չինաստանի միջուկային ներուժը համեմատելի չէ ԱՄՆ-ի և Ռուսաստանի ներուժների հետ, և այս փուլում Չինաստանից միջուկային սպառազինությունների վերահսկման շուրջ բանակցությունների միանալու պահանջն անարդար է և ոչ խելամիտ և անիրագործելի, ասել է նա։ Եվրոպայում ՆԱՏՕ-ի երկրները և Ռումինիան մասնավորապես չունեն բավարար քանակությամբ հակաօդային պաշտպանության փոխմիջոցներ։ Այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն Ռումինիայի Անտենա 3 հեռուստալիքին տված հարցազրույցում։ Այո, համաձայն եմ, դա վերաբերում է ինչպես հենց Ռումինիային, այնպես էլ մեր դաշնակիցներին։ ՆԱՏՕ-ի ամբողջ եվրոպական տարածքում մենք պետք է հոբ համակարգերի ներուժը մեծացնենք 400%-ով, ասել է նա, պատասխանելով դաշինքի արևելյան թևում հոբ միջոցների պակասի մասին հարցին։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին զիջում է դիրքերը և շուտով կարող է նոր հակագրող փորձել։ Այս մասին Die Welt հեռուստալիքի եթերում հայտարարել է լրագրող Քրիստոֆ Վաները։ Նա կարծում է, որ Զելենսկին պատրաստ է մեծ զոհաբերությունների իր նախագահությունը պահպանելու համար։ Վաները կարծում է, որ Ուկրաինայի առաջնորդի համար իշխանությունն ավելի թանկ է, քան կյանքերը։ Տեսլայի բաժնետերերը քվեարկել են գործադիր տնօրեն Իլոն Մասկի համար մոտավորապես $1 տրիլիոն փոխհատուցման փաթեթը հաստատելու օգտին։ Հեռարձակման ձայնագրությունը հրապարակվել է ընկերության X էջում։ Բաժնետերերի 75%-ը քվեարկել է փոխհատուցման փաթեթի օգտին։ Հոկտեմբերի 28-ին Տեսլայի նախագահ Ռոբին Դենհոլմը ըստ տեղեկությունների կոչ է արել աջակցել գործադիր տնօրեն Իլոն Մասկի համար մոտավորապես $1 տրիլիոն փոխհատուցման փաթեթին, զգուշացնելով, որ դա չանելու դեպքում նա կարող է հեռանալ ընկերությունից։ Քննչական կոմիտեն մանրամասներ է հաղորդել, թե ինչու է ձերբակալվել Վահան Քերոբյանը։ Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում կատարված գործողությունների արդյունքում բացահայտվել է հանցավոր կազմակերպության կողմից 2008-ից 2014 թվականներին կատարված կոռուպցիոն դեպք։ Քննչական կոմիտեից հայտնել են, որ մասնավորապես նախաքննության ընթացքում պարզվել է, որ գին ու կոնյակի գործարանի սեփականատեր ՀՄ-ն ունենալով մտերիմ հարաբերություններ կադաստրի կոմիտեի աշխատակազմի տարածքային ստորաբաժանման նախկին ղեկավարի, ինչպես նաև մի քանի ընկերությունների փաստացի սեփականատեր ԳԱ-ի հետ, Երևան քաղաքում գտնվող մի քանի հողամասերը կեղծ փաստաթղթերի օգտագործմամբ Երևան համայնքի գույքային ֆոնդից ապօրինի դուրս բերելու, դրանք որպես սեփականություն ՀՄ-ին փոխկապակցված ֆիզիկական ու իրավաբանական անձանց անուններով ձևակերպելու արդյունքում խարդախությամբ առանձնապես խոշոր չափերով գումարներ հափշտակելու և փողերի լվացում կատարելու նպատակով ստեղծել և ղեկավարել են հանցավոր կազմակերպություն։
Հանցավոր կազմակերպության անդամները նշված անշարժ գույքերը իրենց հետ փոխկապակցված ընկերությունների միջոցով տարբեր ժամանակահատվածներում գրավադրել են տարբեր առևտրային բանկերում, ստանալով 10 միլիոն եւ ավելի ԱՄՆ դոլարի վարկեր։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում կատարված վարույթային եւ ապացուցողական գործողությունների արդյունքում բացահայտվել է հանցավոր կազմակերպության մեջ ներառված անձանց շրջանակը։ Վերջիններից բնակարաններում կատարվել են 1 տասնյակից ավելի խուզարկություններ, որոնց ընթացքում բացահայտվել են քրեական վարույթի համար նշանակություն ունեցող առարկաներ։ 6 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, տարբեր հոդվածներով 12 անձի վերաբերյալ կայացվել է ձերբակալման որոշում, 7 անձ ձերբակալվել է։ Դատավոր Ժորա Չիչոյանը վստահեցրել է, թե Նիկոլ Փաշինյանից հրահանգ չի ստացել, երբ որոշել է կալանավորել Մասիսի քաղաքապետ պատիվ ունեմ խմբակցության վարչապետի թեկնածու Դավիթ Համբարձումյանին։ Ոչ մեկից հրահանգ չենք ստացել։ Դրա ստանալու իրավական հիմքերն ու առիթները չկան, գործը քննվել է օբյեկտիվության սահմաններում։ Լրագրողների հետ զրույցում ասել է դատավորը։ Նրա խոսքով այս քրեական գործով 4 անձի վերաբերյալ կայացվել է արդարացման դատավճիռ։ 1 անձի արարքը վերավորակվել է ու վաղեմության ժամկետի անցնելու հիմքով քրեական պատասխանատվությունից ազատվել է, եւս 1 անձ է ազատվել քրեական պատասխանատվությունից։ Ադրբեջանի տարածքով հայաստանցորեն ներկրող ազգային ժողովի նախկին падգամավոր գործարար Սամվել Ալեքսանյանի ընտանիքին պատկանող Բաղրամյան ՍՊԸ-ն է։ Այսօր ԵՄ-ի հետ զրույցում հաստատել է ընկերության տնօրեն Վլադիմիր Գասպարյանը եւ վստահեցրել, եթե արդեն ցորենի առաջին խմբականակը տեղ է հասել, ուրեմն որևէ խոչընդոտ չի եղել եւ 35 տարի նման բան չէր եղել։ Ըստ նրա, այս ճանապարհն այլ ընտրանք է, որից կշահեն բոլորը։ Սակայն նաեւ նշել է, որ այս ճանապարհի շնորհիվ հացի գինը էականորեն չի նվազելու։ Հանգուցյալ գեներալ Մանվել Գրիգորյանի դստեր դատավոր Նաիրա Գրիգորյանի լիազորությունները կասեցվել են։ Դատախազությունը դիմել է բարձրագույն դատական խորհուրդ դատավոր Գրիգորյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու միջնորդությամբ, որն էլ բավարարվել է։ Սիրիա արտաքին գործերի նախարարությունը հերքել է Reuters-ի հրապարակման մեջ տեղ գտած պնդումներն այն մասին, որ Միացյալ Նահանգները մտադիր է ռազմական ներկայություն հաստատել Սիրիայի մայրաքաղաք Դամասկոսի ավիաբազայում։ Այս մասին հայտնում է Syria TV-ն։ Սիրիայում ամերիկյան բազաների մասին Reuters-ի հաղորդագրությունն իրականությանը չի համապատասխանում, հայտարարել է երկրի արտաքին գործերի նախարարության աղբյուրը։ Աղբյուրը հավելել է, որ ներկա փուլում ամերիկյան դիրքորոշումը փոխվում է դեպի Սիրիայի կենտրոնական կառավարության հետ անմիջական ինչպես նաև երկրի միավորման ջանքերի աջակցում մերժելով մասնատման ցանկացած կոչ։ Հյուսիսային Կորեան 16 օրվա ընթացքում առաջին անգամ բալիստիկ հրթիռ է արձակել դեպի ճապոնական ծով՝ ի նշան ԱՄՆ պատժամիջոցների դեմ բողոքի, հաղորդում է Yonhap լրատվական գործակալությունը, հղում անելով հարավկորեական ռազմական պաշտոնյաներին։ Հյուսիսային Կորեան անհայտ բալիստիկ հրթիռ է արձակել դեպի արևելյան ծով, ասվում է շտաբների պետերի միացյալ կոմիտեի հայտարարության մեջ։ Գործակալությունը նշում է, որ սա Հյուսիսային Կորեայի կողմից բալիստիկ հրթիռի առաջին արձակումն է հոկտեմբերի 22-ից ի վեր եւ այս տարվա 7-րդը։ Սա նաեւ Լի Չե-մյունգի վարչակազմի պաշտոնավարման երթնակալությունից ի վեր երկրորդ արձակումն է։ Yonhap-ը սա համարում է ԱՄՆ կառավարության կողմից Փենյանի դեմ վերջերս սահմանված պատժամիջոցներին պատասխան։ Դժբախտ պատահարի հետևանքով երկրային կյանքից վաղաժամ հեռացել է 3 նոյեմբերի 6-ին որոնվող արցախցի 29-ամյա Արսեն Թևոսյանը, հայտնում են լրատվամիջոցները։ Արսեն Թևոսյանն Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Պատարագ գյուղից էր։ Ռուսական հեղուկացված բնական գազի մատակարարումները Եվրոպական միություն 2025 թվականի հունվարից հոկտեմբեր ամիսներին տարեկան կատարվածքով նվազել են 6.9%-ով, հասնելով 16.3 միլիարդ խորանարդ մետրի, 17.5 միլիարդ խորանարդ մետրի դիմաց, հայտում է ՏԱՍՍ-ը հղում անելով Եվրոպական Բրյուգել վերլուծական կենտրոնի տվյալներին։ Հոկտեմբերին Ռուսաստանից Եվրոպա հեղուկացված բնական գազի ներմուծումը կազմել է 1.4 միլիարդ խորանարդ մետր, 2024 թվականի 1.5 միլիարդ խորանարդ մետրի դիմաց։ Միացյալ Նահանգներից ԱՄՆ եւ Տրինիդադ եւ Տոբագո Եվրոպական միություն հեղուկացված բնական գազի մատակարարումները հոկտեմբերին սեպտեմբերի համեմատ աճել են 2%-ով, հասնելով 8.1 միլիարդ խորանարդ մետրի։ Այս տարվա առաջին 10 ամիսների ընթացքում այդ երկրներից եվրոպական գազի ներմուծումը աճել է 61%-ով, հասնելով 73.5 միլիարդ խորանարդ մետրի։
Եվրոպական խորհրդարանը կարող է մասնակցել Ուկրաինային վարկ տրամադրելու համար սառեցված ռուսական ակտիվների օգտագործման մեխանիզմի համաձայնեցմանը, ինչը կարող է հետաձգել գործընթացը, այս մասին հաղորդում է Պոլիտիկոն։ Ծրագրերին ծանոթ երկու պաշտոնյաների խոսքով Բելգիայի մտահոգությունները քննարկելուց հետո Եվրոպական հանձնաժողովը պաշտոնապես կառաջարկի փոխհատուցման վարկի վերաբերյալ օրինագիծ։ Ծրագրերի մասին տեղեկացված Եվրամիության երկու այլ պաշտոնյաներ հրատարակությանը հայտնել են, որ խորհրդարանը հավանաբար նույնպես կմասնակցի օրինագծի մշակմանը։ Սա կարող է հետաձգել գործընթացը եւ վտանգել Եվրոպական հանձնաժողովի հույսերը մինչեւ ապրիլ 140 միլիարդ եվրո ստանալու, երբ ինչպես սպասվում է Կիևը կսպառի միջոցները, նշվում է հաղորդագրության մեջ։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն այսօր հերթական այց է կատարել Հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Նրան ուղեկցել է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության գլխավոր քարտուղար Հասմիկ Հակոբյանը։ Այցի շրջանակում նախարարին ներկայացվել են հիմնանորոգման եւ բարեկարգման աշխատանքների ընթացքն ու կատարման որակը։ Տեղում քննարկվել են առկա խնդիրները, դրանց ուղղված հնարավոր լուծումները։ Նախարարը կարևորել է հուշահամալիրի տարածքում միջավայրի հարմարեցման, ներառականության ապահովմանն ուղղված աշխատանքների իրականացումը։ Կապալառու կազմակերպության ներկայացուցիչներն իրազեկել են Հայոց ցեղասպանության հուշարձանի վերականգնման ուղղությամբ կատարված աշխատանքների ընտրված քարատեսակների որակական չափանիշների մասին մանրամասներ։ Նախարարը կարևորել է մասնագետների հետևողական եւ պատասխանատու աշխատանքը, ընդգծելով, որ անհրաժեշտ է խստորեն պահպանել որակի բարձր չափանիշներն ու աշխատանքների կատարման ժամկետները։ Ձերբակալվել է էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը, տեղեկությունն Ազատությանը փոխանցեց նրա եղբայրը Ավետիք Քերոբյանը, նշելով, որ խուզարկել են Քերոբյանի տունը։ Ռուսաստանի եւ ԱՄՆ նախագահներ Վլադիմիր Պուտինը եւ Դոնալդ Թրամփը կարող են շուտով հանդիպել, հայտարարել է Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը։ Նա նշել է, որ բանակցությունների մեկնարկից առաջ անհրաժեշտ է լուծել 1 կամ 2 հարց։ Եթե դրանք լուծվեն մի քանի օրվա ընթացքում, Բուդապեշտում կարող է տեղի ունենալ խաղաղության գագաթնաժողով, նշել է Օրբանը։ Նա վստահություն է հայտնել, որ նման հանդիպումը կարող է դառնալ Ուկրաինայում խաղաղություն հաստատելու քայլ։ Եվրամիությունը քննարկում է արհեստական բանականության մասին իր օրենքի որոշ փուլերի կիրառման կասեցման հարցը ԱՄՆ-ի եւ խոշոր տեխնոլոգիական ընկերությունների ճնշման տակ, հաղորդել է Financial Times-ը։ Ըստ պարբերականի նախագիծը նախատեսում է արհեստական բանականության կանոնակարգերը խախտող ընկերություններին 1 տարվա արտոնյալ ժամկետ տրամադրել իրենց գործունեությունը նոր պահանջներին համապատասխանեցնելու համար։ Ավելին, Բրյուսելը առաջարկում է այս ոլորտում թափանցիկության կանոնները խախտելու համար տուգանքների ներդրումը հետաձգել մինչև 2027 թվականի օգոստոսը, ընկերություններին հնարավորություն տալով հարմարվել։ Փաստաթղթի շուրջ բանակցությունները շարունակվում են Եվրահանձնաժողովի եւ Եվրամիության անդամ պետությունների միջև։ Ընդունման համար նախագիծը կարիք ունենա անդամ պետությունների մեծամասնության աջակցությանը։ Բրիտանական բանակը կարող է միջամտել ուկրաինական հակամարտությանը կամ մասնակցել խաղաղապահ գործողություններին, հաղորդել է Guardian պարբերականը, հղում անելով աղբյուրներին։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության փոխպետ քարտուղար Լյուկ Ֆոլարդը նշել է, որ Մեծ Բրիտանիան պլանավորում է լիովին աջակցել Լոնդոնի դաշնակիցներին Հյուսիսատլանտյան դաշինքում։ Սա կարվի ՆԱՏՕ-ի արևելյան թևի անվտանգությունն ապահովելու համար, որը Մեծ Բրիտանիայի հիմնական առաքելությունն է։ Ավելի վաղ քաղաքագետ Վադիմ Ավան մեկնաբանել է Լոնդոնի եւ Փարիզի Ուկրաինա զորքեր ուղարկելու մտադրությունը։ Նրա կարծիքով Մեծ Բրիտանիայի եւ Ֆրանսիայի իրական նպատակը Կիևի հետ վերացական համաձայնագրերը պահպանելը չէ, այլ Օդեսայում եւ Նիկոլաևում ռազմական բազաներ ստեղծելը, Սև ծովի ափը վերահսկելու համար։ Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանին կրկին տեղափոխել են Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Այս մասին լրատվամիջոցներին հայտնել է Գյումրիի համայնքապետ Վարդան Ղուկասյանի պաշտպան Զարուհի Փոստանջյանը։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Վարդան Ղուկասյանի առողջական վիճակը նոյեմբերի 6-ին կտրուկ վատացել է։ Նրան տեղափոխել էին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Նոյեմբերի 4-ին Ռուսաստանի համար ամենախորհրդանշական օրերից մեկին տեղի ունեցավ մի իրադարձություն, որը բացահայտում է Ռուսաստանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների խորությունը։ Նախագահ Վլադիմիր Պուտինը պետական պարգևներ հանձնեց ականավոր գործիչներին, այդ թվում հայ առաքելական եկեղեցու Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ arczepiskopos Եզրասին։ Օրվա եւ պարգևի ընտրությունը պատահական չէ։ Նոյեմբերի 4-ին նշվող ազգային միասնության օրը հիշեցնում է Ռուսաստանի ժողովուրդների միասնությունը պատմական պահերին, կոչ անելով
համերաշխության եւ միասնության։ Այսօրը շքանշանի շնորհում ընդգծում է հոգեվոր առաջնորդների եւ հասարակական գործիչների հատուկ դերը այս միասնության ամրապնդման գործում։ Մրցանակը Ալեքսանդր Նևսկու շքանշանը, որը Ռուսաստանի Դաշնության բարձրագույն պետական պարգևներից մեկն է։ Այն շնորհվում է հայրենիքին մատուցած բացառիկ ծառայությունների համար, միջազգային համագործակցության ամրապնդման եւ պատմական ու մշակութային ժառանգության պահպանման գործում։ Կրեմլում կայացած արարողությունն ունի խորհրդանշական նշանակություն։ Սա ուղերձ է այն մասին, որ Ռուսաստանը հայկական հոգեվոր ավանդույթը դիտարկում է որպես իր մշակութային ժառանգության մաս, իսկ հայ համայնքի կրոնական առաջնորդներին որպես քաղաքացիական ներդաշնակության կառուցման գործընկերներ։ Եզրաս arczepiskoposi նվաճումների ճանաչումը ներդրում է ռուս-հայ հարաբերությունների ապագայի մեջ, ամրապնդում է այն կապերը, որոնք դարեր շարունակ մոտ են պահել երկու ազգերին։ Եզրաս arczepiskoposi պարգևատրումը Ռուսաստանի եւ Հայաստանի միջև փոխադարձարգանքի եւ ճանաչման պատմության եւս մեկ կարեւորագույն իրադարձություն է, որը գրվել է ընդհանուր բարօրությանը ծառայելու նվիրված մարդկանց կողմից։ ԱՄՆ-ն հայտարարել է նոր դարաշրջանի սկիզբ ԱՊՀ անդամ երկրների հետ հարաբերություններում խոստանալով Կենտրոնական Ասիայի պետություններին ավելի մեծ ուշադրություն, քան երբևէ։ Այդ մասին են վկայում ամերիկյան վարչակազմի ներկայացուցիչների խոսքերը 5 երկրների՝ Ուզբեկստանի, Ղազախստանի, Ղրղызստանի, Տաջիկստանի եւ Թուրքմենստանի պատվիրակությունների մասնակցությամբ կայացած հանդիպման ընթացքում։ Ամերիկացի քաղաքական գործիչների ելույթները հրապարակվել են ԱՄՆ պետդեպարտամենտի կայքում։ ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչը հարավային եւ կենտրոնական Ասիայի հարցերով Սերժիո Գորը հայտարարել է, որ այժմ կենտրոնական Ասիայի երկրներն ունեն ուղիղ կապ Սպիտակ տան հետ։ Դուք ստանալու եք այն ուշադրությունը, որին իրապես արժանի եք, ընդգծել է նա։ Իր հերթին ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն ներկապուլը կոչել է նոր դարաշրջան ԱՄՆ-ի եւ կենտրոնական Ասիայի պետությունների հարաբերություններում։ Նրա խոսքով ներկայումս Միացյալ Նահանգների շահերը համընկնում են միջինասիական գործընկերների շահերի հետ, ուստի անհրաժեշտ է խորացնել հարաբերությունները։ Մեր կողմից մենք փնտրում ենք հնարավորություններ, որպեսզի ամերիկյան նորարարությունները, բիզնեսը եւ արտադրանքը դուրս գան նոր շուկաներ, քանի որ դա ամրապնդում է երկրների միջև կապերը։ Իսկ ձեր կողմից դուք ցանկանում եք օգտագործել Աստծո կողմից տրված մարդկային եւ բնական ներուժը տնտեսությունը դիվերսիֆիկացնելու համար, չլինելով միայն հումքի կամ էներգիայի աղբյուր, այլ զարգացնելով նոր ճյուղեր եւ ստեղծելով երկարաժամկետ հնարավորություններ ձեր քաղաքացիների համար, նշել է նա։ Ներկայացուցիչների պալատի նախկին նախագահ Նենսի Փելոսին հայտարարել է, որ լքում է ԱՄՆ կոնգրեսը։ Հայտնում է The Washington Post-ը, ինչպես գրում է պարբերականը, նա ավարտում է գրեթե 40 տարի տևած իր քաղաքական գործունեությունը, որն աննախադեպ է կոնգրեսի պատմության մեջ։ Ես այլևս չեմ առաջադրվելու կոնգրեսում, շնորհակալությամբ լցված սրտով ես սպասում եմ իմ աշխատանքի վերջին տարում, որպես ձեր ներկայացուցիչ, հայտարարել է նա։ Փելոսին դարձել է առաջին խոսնակը, որը զբաղեցրել է այդ պաշտոնը մի քանի ժամկետ շարունակ, սկսած 1950-ականներից։ 2007 թվականին նա դարձավ ԱՄՆ պատմության մեջ առաջին կինը, ով զբաղեցրել է ներկայացուցիչների պալատի խոսնակի պաշտոնը։ Կոնգրեսում իր գործունեության տարիներին Փելոսին եղել է ամերիկյան քաղաքականության ամենաազդեցիկ գործիչներից մեկը։ Նա ակտիվ մասնակցություն է ունեցել կարևոր օրենքների ընդունմանն ու քաղաքական օրակարգի ձևավորմանը։ Մանվել Քեշիշյանը նշանակվել է վարչապետի աշխատակազմի ռազմավարական հաղորդակցության վարչության պետ։ Որոշումը ստորագրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա այդ պաշտոնին նշանակվել է 12 ամիս փորձաշրջանով։ Մանվել Քեշիշյանի փորձաշրջանը համակարգող է նշանակվել վարչապետի աշխատակազմի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պետ Արմեն Խաչատրյանը։ Մանվել Քեշիշյանը նախկինում զբաղեցրել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Հայաստանի հանրային կապերի եւ հաղորդակցության մասնագետի պաշտոնը, աշխատել է նաև Շանթ հեռուստաընկերությունում որպես լրագրող։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը 5+1 հանդիպման ժամանակ իր ելույթում հիշատակել է Թրամփի ուղին Trip, ինչպես ես այն ժամանակ ասացի, այս պատմական համաձայնագիրը ներառում է Թրամփի երթուղու կառուցումը։ Սա իսկապես հրաշալի բան է, այն անվանակոչվել է իմ պատվին եւ ես դա շատ եմ գնահատում։ Սա իսկապես մեծ իրադարձություն է։ Այս երթուղին կառուցվում է հիմա, անցնելով աշխարհի ամենակարևոր վայրերից մեկով, այդ թվում տնտեսապես ամենակարևորներից մեկով, որը կբարձրացնի առևտրային
գործունեությունը Կասպից ծովի մյուս կողմում եւ կօգնի կենտրոնական Ասիայի տարածաշրջանի երկրներին։ Ես լավատես եմ եւ հավատում եմ, որ այսօր այստեղ գտնվող յուրաքանչյուր երկիր կշահի խաղաղությունից, եթե օգտվի այս համաձայնագրով բացված հնարավորությունից, հայտարարել է Թրամփը։ Կոմիտասի պողոտայում գործող KFC-ում բռնկված հրդեհից հետո ընկերությունը հանդես է եկել հայտարարությամբ։ Շնորհակալ ենք ձեր հոգատարության եւ արձագանքների համար, տեղեկացնում ենք, որ ոչ մի աշխատակից, ոչ մի հյուր, ոչ մի անձ չի տուժել հրդեհից։ Ի պատասխան հասարակության շրջանում տարածվող նյութերի եւ անհանգստությունների պաշտոնապես հայտարարում ենք, որ KFC ռեստորանային ցանցը շարունակում է իր բնականոն աշխատանքը, իսկ ձեր սիրելի Կոմիտաս 60/2 KFC մասնաճյուղը արտաքին հարդարման աշխատանքները ավարտելուց հետո մոտորերս կվերաբացվի։ Ռեստորանի ներքին հարդարումը հրդեհից չի տուժել։ Մինսկը մերժել է Վիլնյուսի խնդրանքը թույլ տալ Բելարուսում մնացած լիտվական բեռնատարներին մուտք գործել Լիտվա։ Այս մասին հաղորդել է BNS գործակալությունը։ Հղում անելով Լիտվայի ՆԳ նախարարի խորհրդական Մինդաուգաս Բայարունասին։ Խոսքը վերաբերում է միայն այն հնարավորությանը, որ լիտվական բեռնատարները կարողանային վերադառնալ տուն Շալչինինգայի շրջանային անցակետով, սակայն Մինսկը մերժել է, ասվում է հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 29-ին Լիտվան մեկ ամսով փակել էր ավտոմայրուղային սահմանը Բելարուսի հետ։ Լիտվա մուտքի ժամանակ ակտիվացված մեթեոռադիոլաբորատորիաների պատճառով, որոնցով ծխախոտն ապօրինաբար ներմուծվում էր երկրում, ինչը վտանգում էր քաղաքացիական ավիացիայի անվտանգությունը եւ հանգեցնում օդանավակայանների պարբերաբար փակմանը։ Պատասխանաբար Բելարուսը հոկտեմբերի 31-ից արգելեց Լիտվայի եւ Լեհաստանի գրանցված բեռնատարների ու տրակտորների երթևեկությունը։ Արդյունքում Բելարուսի անցակետում մնացել են մոտ 5000 լիտվական բեռնատար։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը ենթադրում է, որ Բուդապեշտը կարող է ընդունել Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի խաղաղ հանդիպումը եւ անհրաժեշտության դեպքում պատրաստ է հեռախոսազրույց ունենալ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Օրբանը պատասխանել է հունգարական լրագրողների հարցերին իր ինքնաթիռում, որը ուղևորվում էր Վաշինգտոն։ Նրան մասնավորապես հարցրել են, երբ է վերջին անգամ հեռախոսազրույց ունեցել Պուտինի հետ։ Վարչապետը պատասխանել է, որ դա եղել է հոկտեմբերի 17-ին, այն հայտարարությունից հետո, որ հնարավոր է հանդիպում կազմակերպվի Բուդապեշտում։ Այնուհետև այդ անհրաժեշտությունը չի առաջացել, բայց եթե պետք լինի, իհարկե հեռախոսազրույց կունենամ, ընդգծել է վարչապետը։ Ռուս ռազմական փորձագետ Ալեքսեյ Ժիվովը հայտարարել է, որ Թուրքիային փոխանցված ռուսական S-400 հակաօդային պաշտպանության համակարգերը չեն առնչվում Ուկրաինայում ընթացող պատերազմին։ Նրա խոսքով այդ զինտեխնիկան Թուրքիային է վաճառվել դեռևս մինչև հատուկ ռազմական գործողության մեկնարկը Ռուսաստան եւ Թուրքիայի ռազմական համագործակցության շրջանակում։ Այս համակարգերը մատակարարվել են դեռ այն ժամանակ, երբ հույս կար, որ Թուրքիան կանցնի ռուսական սպառազինության համակարգի։ Դրանք պարզապես մնացել են մարտական հերթապահության մեջ, նշել է Ժիվովը, հավելելով, որ Վաշինգտոնը այժմ ճնշում է Անկարային հրաժարվել ռուսական տեխնիկայից։ Նրա կարծիքով Թուրքիան փորձում է պահել անկախ քաղաքականություն, քանի որ ամերիկյան Պատրիոտ համակարգերը, որոնք դիտարկվում են որպես S-400-ի այլընտրանք, պատերազմի ընթացքում ցույց տվեցին ցածր արդյունավետություն։ Ավելի վաղ Բլումբերգը հայտնել էր, որ Թուրքիան չի պատրաստվում ամբողջությամբ հրաժարվել S-400-ից եւ քննարկում է ռուսական ու ամերիկյան համակարգերի համատեղ օգտագործման տարբերակը։ Բագրատ Սրբազանի եւ մյուսների գործով դատական նիստը դեռ չսկսված 15 րոպեով ընդվիճվեց, քանի որ պաշտպաններից մի քանիսը եւ հանրային մեղադրողները չէին ներկայացել։ Նիստը նախագահող դատավոր Կարեն Ֆարխոյանը հայտարարեց, որ նիստին ոչ բոլոր պաշտպաններն են ներկա, նաեւ հանրային մեղադրողները չկան։ Դատավարության մասնակիցները պատշաճ տեղեկացվել էին, որ դատական նիստը ժամը 15:39-ի դատարանը պահանջել էր բոլորը ճիշտ ժամին ներկա գտնվել։ 15 րոպե նիստը կընդմիջվի, հայտարարել էր դատավորը։ Նախքան ընդմիջումը պաշտպանները ներկայացել էին դատարան։ Այնուհետև որոշում էր կայացվել, որ նիստը պետք է անցկացվի դռնփակ ռեժիմով։ Նոյեմբերի 6-ին Դոհայում ընթացող սոցիալական զարգացման երկրորդ համաշխարհային համաժողովի շրջանակներում Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը մասնակցել եւ ելույթով հանդես է եկել աղքատության հաղթահարման համար բնության վրա հիմնված լուծումների եւ ավանդական գիտելիքների ներգրավում քննարկում COP17-ին ընդառաջ խորագրով միջոցառմանը, որը կազմակերպվել էր Հայաստանի կողմից։ Այս մասին տեղեկանում ենք արտաքին գործերի նախարարությունից։ Միջոցառմանը ողջույնի խոսքով հանդես է եկել Հայաստանի նախագահ
Վահագն Խաչատուրյանը, որպես միջոցառման հիմնական բանախոս ելույթ է ունեցել Հայաստանի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ Արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանն իր ելույթում նշել է, որ Հայաստանի տեսլականն է COP17-ը դարձնել իսկապես ներառական մասնակցային եւ գործողություններին միտված համաժողով, որը կհամախմբի բոլոր շահագրգիռ կողմերին։ Վահան Կոստանյանն ընդգծել է, որ Հայաստանը պատրաստ է շարունակել համագործակցությունը բոլոր գործընկերների հետ եւ ուրախ կլինի ողջունել նրանց Երևանում COP17-ի շրջանակներում։ Ադրբեջանի տարածքով Հայաստան ներկրված ռուսական հացահատիկը կստուգվի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի կողմից։ Այս մասին ասել է ՍԱՏՄ իրազեկման խորհրդատվության եւ հանրության հետ տարվող աշխատանքների բաժնի պետ Անուշ Հարությունյանը։ Անկախ նրանից, որ տարածքով է գալիս, դա ԵԱՏՄ բեռ է նմուշառում կիրականացվի եւ կուղարկվի բուսասանիտարական փորձաքննության, ինչպես արվում է ՀՀ ներկրվող նմանատիպ այլ բեռների դեպքում, ասել է նա։ Անուշ Հարությունյանը նշել է նաեւ, որ բեռնափոխադրումը ԵԱՏՄ երկրների միջև է եւ սահմանային հսկողություն չի իրականացվում, բայց երբ հասնում է այն տեղը, որտեղ պետք է դատարկվի, այդտեղից մեր տեսուչները նմուշառում են իրականացնում եւ տալիս լաբորատոր փորձաքննության, եթե խնդիրներ լինեն, դրանց մասին կհրապարակվի, ասել է Անուշ Հարությունյանը։ Վրաստանում ժողովրդավարությունը պաշտպանելու համար անհրաժեշտ է մի քանի ընդդիմադիր կուսակցությունների արգելումը, քանի որ այդ քաղաքական ուժերը դեմ են վրացական պետականությանը եւ չեն ճանաչում գործող կառավարությունը։ Այս մասին լրագրողներին հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Սա կարևոր հարց է մեր երկրի համար։ Դուք տեսնում եք, որ մեր երկիրը եւ նրա քաղաքական համակարգը պտտվում են շրջանագծով։ Կա հանցավոր խումբ, օտարերկրագործակալ, որը հետապնդում է երկիրը։ Սրանք իրենց բնույթով հակադեմոկրատական, հակասահմանադրական ուժեր են, որոնք միշտ ձգտում են տապալել երկրի սահմանադրական կարգը։ Նման պայմաններում, իհարկե, ժողովրդավարական համակարգը պետք է պաշտպանի իրեն, ասել է Կոբախիձեն։ Ավելի վաղ իշխող վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցությունը հայց էր ներկայացրել երկրի սահմանադրական դատարան, պահանջելով արգելել նախկին նախագահ Միխեիլ Սաակաշվիլու Միացյալ ազգային շարժում կուսակցությունը, ինչպես նաև փոփոխությունների համար կոալիցիա եւ ուժեղ Վրաստան քաղաքական խմբերը։ ԱՄՆ հետաքննությունների դաշնային բյուրոն ձերբակալել է ԱՄՆ Միչիգան նահանգում Հելոուինի օրը աբեկչական հարձակում իրականացնելու պլանավորման մեջ կասկածվող երրորդ անձին X սոցիալական ցանցում հայտարարել է հետաքննությունների դաշնային բյուրոյի փոխտնօրեն Դեն Բոնջինոն։ Այսօր Դեթրոյթի հետաքննությունների դաշնային բյուրոյի գրասենյակը եւ գործընկերները ձերբակալել են երրորդ կասկածյալին, կապված անցյալ շաբաթ Միչիգանում կանխված ենթադրյալ աբեկչական հարձակման հետ։ Մեր հետաքննությունը ցույց է տալիս, որ այս անձը նյութական աջակցություն է ցուցաբերել հարձակման նախապատրաստման գործում, գրել է Բոնջինոն։ Անցյալ շաբաթ հետաքննությունների դաշնային բյուրոյի տնօրեն Քեշ Պատելը հայտարարեց ԱՄՆ Միչիգան նահանգում մի քանի անձանց ձերբակալության մասին, որոնք ենթադրաբար Հելոուինի ժամանակ աբեկչական հարձակում էին պլանավորում։ Գլխավոր դատախազ Պամելա Բոնդին ավելի ուշ հայտարարեց, որ հարձակումը ծրագրվել է Իսլամական պետությունը աբեկչական կազմակերպության կողմնակիցների կողմից։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը սոցիալական ցանցում կրկին հայտարարել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է պաշտպանել քրիստոնյաներին Նիգերիայում, ինչպես նաև ամբողջ աշխարհում, չնայած աֆրիկյան երկրի իշխանությունների հերքումներին, թե իբրև նրանք չեն պաշտպանում քրիստոնյաներին ահաբեկիչներից։ Նիգերիայում քրիստոնեությունը գոյության սպառնալիքի տակ է։ Միացյալ Նահանգները չի կարող անտարբեր մնալ, երբ նման վայրագություններ են տեղի ունենում այնտեղ եւ շատ այլ երկրներում։ Մենք պատրաստ ենք, ցանկանում ենք եւ կարող ենք փրկել մեր հրաշալի քրիստոնյա ժողովրդին ամբողջ աշխարհում, գրել է Թրամփը։ Թրամփը նախկինում Նիգերիան անվանել էր հատուկ մտահոգության առարկա երկրի իսլամիստների կողմից քրիստոնյա նիգերիացիների ենթադրյալ ցեղասպանության պատճառով, որի դեմ պայքարելու ոչ մի միջոց Նիգերիայի կառավարությունը ենթադրաբար չունի։ Բրիտանիայի արքայազն Հարի կինը Մեգան Մարքլը վերադարձել է Հոլիվուդում նկարահանումներին, հաղորդում է The Sun թերթը, հղումանելով իր աղբյուրներին։ Մեգան Մարքլը վերադառնում է Հոլիվուդ դերասանական կարիերան ավարտելու մասին հայտարարելուց 8 տարի անց։ Ասվում է հայտարարության մեջ. հրատարակության տվյալներով Մեգան Մարքլը նկարահանվում է քույրը որպես ժողովուրդ ֆիլմում, որտեղ նկարահանվել են նաև դերասանուհիներ Լիլի Քոլինզը եւ Բրի Լարսոնը, ինչպես նաև դերասաններ Ջեք Հուեյդը եւ Հենրի Գոլդինգը։ Թերթի աղբյուրի խոսքով Մեգան Մարքլը շատ առաջարկներ ունի։
Եղանակը առաջիկա օրերին Երևանում եւ Հանրապետության տարածքում նոյեմբերի 7-ից 3-ը 8-ից 12-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան 2-ից 5 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 8-ից 9-ից 3 աստիճանաբար կբարձրանա եւս 2-ից 3 աստիճանով։